Ah, Սիրելի Դանիել, որքան ուրախ եմ ձեզ տեսնել. Հո բան չի պատահել. Ոչ, ընդամենը մի փոքրիկ բան է ինձ պետք, զինադադար. Չկպար, ահա, ես քեզ սպանեցի. Էլի սպանեցի. Վերջ, դու մեռած ես. Լեո, տես ինչ եմ այստեղ գտել. Հանձնվիր. Վայ, ինչ լավ է. Ավելի լավ է արժանապատիվ մահական ամպարունակ գերությունը. Սա ինչ էր? Ուրա! Խաղաղություն, խաղաղություն, վերջ պատերազմին! Ինչպես եք իմ գեներալ? Վայլուն, հրաշալի, ես շակատամարդը տանուլ տվեցի, բայց չպարտվեցի ամբողջ պատերազմում. Եթե դեմ չեք, հաջորդ անգամ ռևանշի կհասնեք, տղաներն արդեն դասերը պիտի անեն. Այ, իհարկե, շուտով արդեն կիրակի է. Շուտով, բա ո՞նց, աստծո օր է, գոհացրեք նրան. Այո, և խնձորով թխվածք կուտենք. Անպայման, ես կառնեմ. Էյ, ժողովուրդ, հենց հիմա դուրս ենք գալիս. Մենք պայմանավորվեցինք, որ դուք սուսուփուս պիտի նստեիք և ոչ թե ամեն ինչ ավերեիք. Նա առաջինը սկսեց, թե չէ իրար հետ շաշկի կխաղայինք, ասաց, որ շաշկի միայն ճանճի տակ են խաղում. Միայն ճանճի տակ? Շաշկի? Իսկ դուք գիտեք ինչ է նշանակում ճանճի տակ? Երբ ճանճը բարեջք է կատարում գլխիդ, իսկ իմ հայրիկն ասում է, որ իրենց աշխատանքի վայրում բոլորն են ճանճի տակ. Չգիտեմ, ամռանն էս ճանճերին ինչով են կերակրել, բայց չափերով համարի ագռավներ են. Ձեր կոմիսարը ինչ լայն ուսեր ունի? Իմ քիչ մեծոտ է, դա ճիշտ է, բայց ձեզ սազեց. Այնքան էլ իմ ոճը չէ, բայց չեմ դիմադրի. Սա չէ, որ ավելի լավ է, քան ջրասուզորդի հագուստը. Դա հաստատ. Օ, հիմար, մարդուց ուժեղ չլինես. Ես լրի վատացար։ Աղբորպես կներես, այստեղ մի ճանճ կար, շատ մեծ, տերոդակտիլի պես, աժդահա։ Աժդահա ճանճեր, հսկական ճիճուներ, լրիվ ձեռից գնում ես։ Չէ, լուրջ եմ ասում, ի՞նչ եղավ նա։ Իսկ ինչու է ձեզ մոտ այսքան ճանճասպաններ։ Ոչ, բոլորովին ձեր մտածածը չէ, բանն այն է, որ շեֆը շատ է սիրում ձուկ բռնել ճանճով։ Շուտով նրա ծննդյանօրն է, և մենք որոշեցինք նրա համար մի փոքրիկ տուփ ճանճ հավաքել։ Ի՞նչ անակնկալ կլինի։ Օյ, չի սատկել։ Դե, ձեզ ուր տանենք։ Հա, ոչ, շնորհակալություն, ես տաքսիով կգնամ։ Ինչ արած, ստեսություն։ Մեկ անգամ եւս ներեցեք։ Ա, Դանիել, Էմիլիանն արդեն վերջացրել է։ Չէ, հերթապահությունը 1 ժամից կպրծնի։ Նրան ասա, որ երեխաները հետ են, գնում ենք պիցայի հետևից եւ սպասում ենք նրան 1 ժամից։ Անպայման կասեմ, չաո։ Շնորհակալ եմ։ Ի՞նչ ժամանակին եք եկել իղբայր, ինձ էլ հենց տրանսպորտեր պետք։ Եվ ո՞ր կհրամայեք տրանսպորտավորել մսյոյին։ 4-ը, մի Չերկրացով է հրապարակը։ Գեղեցիկ հասցե։ Մի բան կարելի է ձեզ խնդրել։ Պատվիրատուն թագավորը։ Ես գիտեմ, կապուտակապին դուք ձեր հատուկ ռիթմով եք ապրում։ Արևն ամբերջ վառում է, մարդու քունը տանում է, բայց հիմա արևը արդեն մայր մտավ, իսկ շոգը մեղմացավ, այնպես որ եկեք մեզ զբոսաշրջիկների տեղ չդնենք։ Ես ձեզ խնդրեի հուպ տալ գազին, որ մենք ամբողջ թափով սլանայինք անհրաժեշտ հասցեով։ Ամբողջ թափով մարսելում, պատճե՞ չէ։ Ձևեր թափելու փոխարեն ավելի լավ է ամրագոտիտ կապիր։